Հաղորդման հովանավորն է Հայ էկոնոմ բանկը։ IAB Mobile, քո թվային բանկը։ Եթերում տնտեսական լուրերն են։ Ես Աննա Չիբուղչյանն եմ։ Բարև ձեզ։ Համաշխարհային բանկը Հայաստանի տնտեսական աճի կանխատեսումը բարձրացրել է 4.4%-ի։ Համաշխարհային բանկը Հայաստանում տնտեսական աճը 2024-ի համար գնահատում է 4.8%, իսկ 2025-ին 5%։ Ինչ վերաբերում է տարածաշրջանի երկրներին, ապա բանկը նախորդ կանխատեսման համաձայն 0.6%-ով նվազեցրել է Ադրբեջանի համար կանխատեսումը, տնտեսական աճը 2023-ի համար գնահատելով ընդամենը 2.2%։ Համաշխարհային բանկը 2024-ին Ադրբեջանում կանխատեսում է 2.5, իսկ 2025-ին 2.6% տնտեսական աճ։ Այս տարի Վրաստանի համար բանկը կանխատեսում է նույն տնտեսական աճը, ինչ Հայաստանի դեպքում 4.4%, իսկ 2024-ին եւ 2025-ին հնդկական տոկոս։ Իսկ Թուրքիայում 2023-ի համար Համաշխարհային բանկը տնտեսական աճը կանխատեսում է 3.2%, 2024-ին 4.3, 2025-ին 4.1%։ Համաշխարհային բանկի գլոբալ տնտեսական հեռանկարների հունիսյան զեկույցը կանխատեսում է, որ 2023-ին Եվրոպա և Կենտրոնական Ասիա տարածաշրջանում տնտեսական աճը կկազմի 1.4%։ Մայիսին Հայաստանը այցելել 176,000 զբոսաշրջիկ, մեծամասնությունը ժամանել են Ռուսաստանի Դաշնությունից։ Հայաստանի Հանրապետության զբոսաշրջության կոմիտեն ներկայացրել է 2023 թվականի մայիսին դեպի Հայաստան զբոսաշրջային այցելությունները։ 176,000 զբոսաշրջիկ 2023 թվականի մայիսին, լավագույն վիճակագրական տվյալները նախորդ տարիների համեմատ, ասվում է հաղորդագրության մեջ։ Նշենք, հիմնական այցելությունները Ռուսաստանի Դաշնությունից են։ Չինաստանը շարունակում է մնալ Հայաստանի երկրորդ խոշոր առևտրային գործընկերը։ Երկու երկրների միջև ապրանքաշրջանառությունը 2022 թվականին աճել է 39.4%-ով։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանի և Չինաստանի Ժողովրդական Հանրապետության առևտրի նախարարի տեղակալ ՉԺՀ միջազգային առևտրային բանակցություններում ներկայացուցիչի տեղակալ Լին Ցզիի համանախագահությամբ հունիսի 7-ին Պեկինում անցկացվել է առևտրատնտեսական հարցերով հայ-չինական համատեղ հանձնաժողովի 11-րդ նիստը։ Էկոնոմիկայի նախարարությունից հայտնում են, որ նիստի ընթացքում քննարկվել են երկու երկրների միջև առևտրատնտեսական հարաբերությունների խորացմանը վերաբերող հարցեր, մասնավորապես անդրադարձ է կատարվել առևտրաշրջանառության ընդլայնմանը, ներդրումների խթանմանը, գյուղատնտեսության, արդյունաբերության, թվային տնտեսության, զբոսաշրջության և ավիացիոն ոլորտներում փոխգործակցությանը։ Հայաստանի և Չինաստանի միջև ապրանքաշրջանառությունը 2022 թվականին կազմել է 1.76 միլիարդ ԱՄՆ դոլար, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճելով 39.4%-ով։ Ապրանքաշրջանառությունը 2023 թվականի հունվար-մարտ ամիսներին կազմել է 448.8 միլիոն ԱՄՆ դոլար, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավելանալով 43.5%-ով։ Չինաստանը շարունակում է մնալ Հայաստանի երկրորդ խոշոր առևտրային գործընկերը։ Եվ վերջում տարադրամի փոխարժեքի մասին։ Հունիսի 7-ի դրությամբ Հայ էկոնոմ բանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 383, վաճառվում 389 դրամով։ 1 եվրոն գնվում է 406, վաճառվում 421 դրամով։ Ռուսական ռուբլին գնվում է 4.64, վաճառվում 4.90 դրամով։ Լրահոսում տնտեսական լուրերն այսօր այսքանն էին, տաղավարում աշխատեց Աննա Չիբուղչյանը, կհանդիպենք վաղը։